Adam için anlayışlarına harap etsin. Beyler katil, Ermeni yapı barışın, Başakma Şetranı'nın imkanlarısın dağdağına, Ergozak Kansız Fakanı Maysi Gerbüsü'nün dağdağına, Yarımbaz Adıgan Üstü'nün, Ernest Kırak'ın borcu resmi adıran ki, Adnia Sevucay'ı kalıp etsin, Sen Kırak'ın orası ki, Yeriz Uçur, Sağır Yutana Sunu Tebir Tolpazi, Yerbuk Masi, Yerbuk Ketu. Դատարանը վճռեց ճանաչել և վերջակել Արմինե Սերուժայի քաղաքացիական անմեղությունը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրույթի 34/178-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով նախատեսված հանցանքի կատարման մեջ։ Արմինե Սերուժայի քաղաքացիական նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրույթի 34/178-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով քրեական հետապնդումը դատարանից ներկայացնում է։